իր բովանդակ ներկայությամ տեր է իր պայքարին եւ դուրս է եկել պայքարի հանուն Արցախի։ Խոսքը փոխանցում եմ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանին։ Հարգելի հայրենակիցներ, ողջույն։ Ես այսօր հանրահավաքի եմ եկել որդուս Նորայրի հետ։ Այն լուսանկարը, որ նա բռնել է, Արցախում է արված։ Եկեք հիմա բոլորս բարձր ծափահարություններով ողջունենք Արցախի մեր հայրենակիցներին եւ ասենք, որ իրենք մենակ չեն եւ մենք իրենց կողքին ենք։ Արցախ, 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 Ժողովուրդ ջան, Արցախցի, մեր աղջնակի ձեռքին բռնած գրության մեջ հետևյալ տողերն են։ Համոզված եմ, շատերդ եք տեսել համացանցում։ Ես քո զավակն եմ, Հայաստան, ուշադրություն դարձրեք, շեշտերը դրված են քոյի ու Հայաստանի վրա։ Արցախցին խնդրում է, պահանջում, չչում, որ իրեն որպես զավակի վերաբերվեն, չհանձնեն որբանոց, ավելի ճիշտ սպանդանոց։ Արցախն ասում է, ես քո զավակն եմ, Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, բոլորիս համար մեր զավակները պաշտամունքի ու սիրո առարկա են։ Մենք ժողովրդական լեզվով ասած գժվում ենք իրանց համար։ Հիմա Արցախն ասում է, Մայր Հայաստան, ես քո զավակն եմ, ինչու է քո իշխանությունը այլասերում մեր արժեքները, իսկ այլասերում է, քանի որ ասում է, եկեք մեր զավակին հանձնենք սպանդանոց, որ խաղաղ ապրենք, սա ինչ անբարոյականություն է, ժողովուրդ։ Մենք իրավունք չունենք մեր զավակին հանձնելու գնով կեղծ խաղաղության հասնենք, որովհետև հենց հանձնեցինք զավակին, կգնանք ինքնաոչնչացման։ Ուրեմն ևս մեկ անգամ բարձր ծափահարություններ Արցախի մեր հայրենակիցներին։ Հարգելի հայրենակիցներ, հայ ժողովուրդը շատ ծանր ու ամոթալի վիճակի մեջ է։ Մենք լինել չլինելու խնդրի առաջ ենք կանգնած։ Մի թիվ բերեմ։ Ամենահամեստ հաշվարկներով Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման ամեն մի օրը ամենամեղմ հաշվարկներով արժեցել է 3 հայորդու գին։ Թվերը նայեք, դա ամսեկան անում է 3-ից 4 ավարտական դպրոցի դասարան։ Այսինքն ստացվում է, որ մենք երեխեքին մեծացնում ենք, ուսում ենք տալիս, դարձնում ենք 18 տարեկան
հանձնենք Նիկոլին ու ինքը տանի այդ երեխեքին կամ թաղի կամ թողնի մարտի դաշտում անթաղ, որ հետո իրենք ընտանյոք հանդերց դիվային տեքստեր գրեն այդ թեմայով. Սամոթ է Ժորջան, Ժողովուրդ ջան, ես ձեզ հետ ուզում եմ մաքսիմալ անկեղծ զրուցել։ Ես շատ լավ գիտեմ ձեր մտահոգությունները, հարցերը, շատերիդ հետ առանձին եմ զրուցել, բոլորը ասում եք բա լավ, բա երբ, բա ինչպես, բա վերջը, բա հետո։ Այն որ Հայաստանը դեռ պարտության դեմքով է ներկայացված, սա մեզ համար միջազգային մասշտաբի խայտառակություն է։ Այս ամենի համար մեղքի իր մեծ բաժինն ունեն խորհրդարանական և արտախորհրդարանական ընդդիմադիր քաղաքական ուժերը, ամենաշատը քննադատության է արժանանում խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունը, դիտկոսային ընդդիմությունը, ինչը բնական է և հասկանալի, ում ավելի շատ քվե եք տվել, նրանից էլ ամենաշատն եք պահանջում, ու երբ որ ձեր ցանկալի արդյունքները չեք տեսնում, ապա բնական է, որ ամենաշատը պետք է դժգոհեք ձեր ամենավստահելիից, ամենաընդունվածից։ Ես գիտեմ, որ այդ դժգոհությունը բարեկամական է և սրտացավությունից է բխում, կամ բաց թողումներ, բայց մյուս կողմից էլ հնարավոր չէ չգնահատել այն պայքարը, որ տևական ժամանակ մղում է նույն այդ խորհրդարանական ընդդիմությունն իր գործընկերների հետ։ Ամիս ու կես, այս վերջին պրոցեսին եմ ասում, անդրադառնում, ամիս ու կես 24 ժամվա ռեժիմով պայքարի ընթացքում եղել են կալանքներ, բախումներ, մարդիկ առողջություն են կորցրել, բայց չեն կոտրվել, գիշերը ցերեկ են առել, բարք ու պատիվ բոլորին, մի հատ բարձր ծափարություններ։ Չնկատել շարժման անկեղծ պայքարն ու ձեռքբերումները արդար չէ։ Մյուս կողմից շարժումը պարտավոր է ընդունել օբյեկտիվ քննադատությունն ու դասեր քաղել սեփական սխալներից։ Մենք պայմանավորվեցինք, չէ՞, որ անկեղծ ենք խոսելու, իրար ըմբռնելու ենք։ Ընդդիմադիր քաղաքական ուժերը միմյանց քննադատում են ավելի կամ պակաս մեղավոր լինելու համար։ Սոցցանցերում երբեմն նկատում եմ, այսպես վիրտուալ ձեռնամարտեր են տեղի ունենում, բայց դա կոնտրպրոդուկտիվ է, անարդյունավետ և ոչ մի տեղ չի տանում։ Ինչ իմաստ ունի իրար թիրախավորելը, եթե կա գլխավոր ու միակ թիրախը։ Պետք է դուրս գալ այս վիճակից ու միասնապայք պայքարել, մի կողմ դնելով բոլոր մանր տարաձայնությունները, կապրիզները, ամբիցիաները։ Սիրելի գաղափարակիցներ, պայքարի մարտիկներ, դուք օրորեով, ամիսներով, տարիներով պայքարել եք ու միակ սուբյեկտն եք հենց դուք, որ իրավունք ունեք բոլորից քննադատել ու բոլորից ես պահանջել։ Դուք արժանի եք հարգանքի ու հաղթանակի, Նիկոլի պաշտավարման պայմանավորված ձեր դժգոհությունը
ընդդիմադիր քաղաքական ուժերից մարդկային է եւ օբյեկտիվ ու որպեսի առանձին մեղավորների չփնտրենք ու այս թեման փակենք ես բոլորի անունից բոլորի փոխարեն այսօրվա համար ձեզանից ներողություն եմ խնդրում Ժորժան կներեք որ դեռ չենք փոխել բայց բացի ներողությունից քաղաքական մարդը պետք է տա խոստումներ ու ապահովի այդ խոստումների իրականացումը իմաստնական պարտությունը կհամարեմ այն Եթե չկարողանանք այս վիճակից դուրս գալ։ Եթե մենք իրավիճակը չենք փոխում, անձամբ ես ինձ ոչ խորհրդանում, ոչ էլ քաղաքական դաշտում այլևս չեմ տեսնում։ Բայց ես համոզված եմ, որ մեր բոլորի միասնական ջանքերով մենք պայքարելու ենք մինչև հաղթական ավարտ։ Երթվում եմ Պետք է սխալներից հետևություններ անել ու վերամիաստավորել անցած ճանապարհը։ Սխալներն ամոթ չէ, բայց չսովորելը կամ սխալները կրկնել աններելի են։ Մենք հետևաբար պետք է արմատապես վերանայենք մեր պայքարի մարտավարությունը, փոխենք գործիքակազմը, ընդլայնենք ձևաչափը կամ նոր ձևաչափ առաջարկենք։ Ես գիտեմ, որ հիմա շատերի մոտ հուսահատություն է, հիասթափություն, իշխանություններն էլ առընթաց հորետեսություն են տարածում, ընկճվածություն, որ իբր մենք մենակ ենք Հայաստանին ոչ մեկ չի օգնում, չկան դաշնակիցներ, դա այդպես չէ, հավաստիացնում եմ ձեզ, ես շփվել եմ մեր բարեկամ երկրների ազդեցիկ շրջանակների հետ, Եվ իրենք հավաստիացնում են, որ այս իշխանության պատճառով է նաև իրենց կեցվածքը։ Եվ եթե Հայաստանում փոփոխություն լինի, իրենք ամբողջությամբ եւ մեր պատկերացումներով կանգնելու են հայ ժողովրդի կողքին։ Հարգելի ժողովուրդ, մենք պայքարի երկար փուլ ենք անցել միասին։ Հիմա մտնում ենք նոր փուլ։ Փորձ դեր բերած, սխալները ընդունած, ավելի հասունացած վիճակում։ Այսօրվա հանրահավաքը շատ խորհրդանշական է։ Այն էստաֆետը վերցնում է 88-ի շարժումից Արցախում սոս հնչեցրած մեծ հավաքից Եվ իր հերթին էստաֆետը փոխանցում նոր փուլին։ Սա Հայաստանի գոյության կռիվ է այլևս, եւ այդ կռիվը մենք ձեր հետ միասին պետք է տանք մինչև հաղթական ավարտ։ Ես հիմա կներկայացնեմ 10 թեզ Հայաստանի ու Արցախի ապագայի մասին։ Մեր անելիքների մասին։ Թեզ առաջին. Պետք է փոխվի Հայաստանի անունից բանակցողը։ Այո։ Եթե այդ փոփոխությունը չի լինում, աշխարհը համարում է, որ հայ ժողովուրդը համակերպվել է այս վիճակի հետ, համակերպվել է թուրք-ադրբեջանական պահանջների ու նախապայմանների հետ ու պատրաստ է այդ ամենի տակ ստորագրել։ Բանակցողին փոխելով մենք աշխարհին մեսիջ ենք քղում, որ համաձայն չենք այդ վիճակի հետ։ Պարտության դեմքը պետք է փոխվի
եւ վերջ։ Հիշում եք նա ինչ էր ասում 2019-ին։ Պոպուլիստաբար, զուտ այդ րոպեի համար ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հետո տեսակ թե ինչ եղավ։ Հիմա շատ վտանգավոր բան է ասում։ Ասում է Սյունիքը Հայաստան է եւ վերջ։ Ես գիշերը չեմ կարողանում քնել նրա այդ նախադասությունից, որովհետեւ դրա բերանից հնչածը հակառակ իմաստով է, դա չի կարելի թույլ տալ։ Ես պատկերացնում եմ, որ ինքը պլանավորել է մի օր էլ հայտարարել Երևանը Հայաստան է եւ վերջ, բայց երևի դա պլանավորում է անել Փարիզի կամ Վաշինգտոնի իր թաքստոցից։ Նման բան չի կարելի թույլ տալ։ Թեզ համար երկրորդ, բանակցողի փոփոխությունն անհրաժեշտ է, բայց միակ բավարար պայմանը չէ։ Չի կարելի թույլ տալ, որ Նիկոլին փոխարինի էլ ավելի Նիկոլ, կամ նրան փոխարինի մի տղայական քյալագյոզական ժողովրդական լեզով ասած մեկը, որը կասի, որ ես 1-2 օրում ծովից ծով եմ բերելու։ Երկու դեպքում էլ կստանանք պատերազմ ու պարտություն։ Այսպես կայունություն ու խաղաղություն է պետք, որ մեջքներս շտկենք։ Թեզ համար երրորդ, չի կարելի հայ-ադրբեջանական բանակցային ձևաչափը եւ Արցախի հարցը դարձնել աշխարհակաղակական մրցակցության կրվախնձոր։ Դա միջազգային արկածախնդրություն է ու միայն կորուստներ է բերում մեզ։ Թեզ չորրորդ, հայ-ադրբեջանական հարաբերությունների բանակցային ձևաչափը պետք է լինի Երևան, Մոսկվա, Բաքու եռանկյունում։ Աշխարհակաղակական կենտրոնների մրցակցությունից շահում է միայն Ադրբեջանը, ինչը չի կարելի թույլ տալ։ Թեզ հինգերորդ, Հայաստանը պետք է ժամանակ ու շունչ քաշելու հնարավորություն ստանա։ Մենք պետք է բանակցենք, ամեն մի ձևակերպման համար կռիվ տանք, իսկ թիկունքում զարգացնենք տնտեսությունը, վերականգնենք բանակը, վերացնենք ներհասարակական թշնամության մթնոլորտը։ Թեզ վեցերորդ, խաղաղության ու լարվածության թուլացման համար պետք է բացվեն կոմունիկացիաները, բացառելով միջանցքային տրամաբանությունը։ Սահմանների դելիմիտացիան պետք է իրականացվի սովետական քարտեզներով, Ռուսաստանի միջնորդությամբ եւ այնպես, որ դրանից չտուժեն մեր քաղաքացիների իրավունքները, մեր երկրի տարածքային ամբողջականությունը։ Թեզ 7-րդ, Արցախահայության աջակցության մասշտաբային ծրագրեր պետք է իրականացնել, որպեսզի Արցախը չհայաթափվի։ Առանց Արցախի Հայաստանի գոյությունը հարցականի տակ է հայտնվելու։ Թեզ 8-րդ, նոր բանակցողի պարագայում ներքին կյանքում պետք է բացառվի հին բարքերի կրկնությունը կամ այսօրվա այլասերված բարքերի վերարտադրությունը։ Մենք միասին տարբեր տիպի իշխանություններ, պաշտոնյաներ, չինովնիկներ ենք տեսել, ծակ պրոֆեսորներից սկսած, կեղծ փիլիսոփաներից սկսած, կոռուպցիոներներով, նաև պարկեշտ ու պրոֆեսիոնալ գործիչներով եւ վերջապես էժանագին պոպուլիստներով վերջացրած։ Այս ամեն ինչի էջը պետք է փակել, դրականը պահել, զարգացնել ու անցնել առաջ։ Հին բարքերի վերադարձը բացառվում է։ Թեզ 9-րդ, մեզ պետք է ոչ միայն ուժեղ ու անվտանգ, այլ նաև արդար Հայաստան, որտեղ իրենց լիարժեք տեր կզգան մեր բոլոր քաղաքացիները։ Սոցիալական բերրի տակ կգած ու արդարության կարոտ մարդն իրեն չի կարող պետության լիարժեք քաղաքացի զգալ։ 4 տարի առաջ այս ստախոսները հասարակ մարդուն խոստացան արդարություն, սակայն տվեցին պատերազմ
պարտություն, զրկանքներ, մահեր։ Հիշում եք, բանանի գնից էին խոսում։ Ասում էին, բանանը էժանացել է։ Այս 4 տարվա ընթացքում սրանց վարած տնտեսական քաղաքականության արդյունքում տեղականն ու կարտոֆիլը բանանի գնից տվել անցել են։ Իսկ ինչ վերաբերում է թալանին, ապա սրանք լվացել են բոլոր հնարավոր նախկին թալանչիների գլուխները, սրանք գերազանցել են բոլոր թալանչիներին ու ձևավորել են հեղափոխական օլիգարխիա, որոնց մենք պետք է մերժենք ֆունդամենտալ։ Ահա այսպիսի պատկեր է լինում, երբ որ իշխանության են գալիս պրոֆեսիոնալ խաբեբաները։ Եվ վերջապես թեզ 10-րդ։ Իշխանապողության համար ուշադրություն։ Անհրաժեշտ են հասարակական, քաղաքական լայն համախմբում, պայքարի ընդլայնված կամ նոր ձևաչափ, նոր որակի Հայաստանի հայեցակարգ, պրոֆեսիոնալ կադրեր, դաշնակիցների ու աշխարհի համար ընկալելի ու վստահելի քաղաքական կոդեր, կամք, վճռականություն, առաջնորդություն։ Այս թեզերը կյանքի կոչելու համար մենք պետք է ըստ անհրաժեշտության օգտագործենք խորհրդարանական և արտախորհրդարանական բոլոր գործիքակազմերը, առաջնորդվելով բացառապես մեր օրակարգով։ Իսկ հիմա կխնդրեմ միասին, որպեսզի մեր ձայնը նաև ամբողջ հայությանը հասնի, միասին Հայաստան ոտքի, Արցախ ոտքի, ժողովուրդ ոտքի, հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն մեր ժողովրդի ապագայի։ Շնորհակալություն։ Սիրելի այլնակիցներ, մինչև շարունակելը պիտի խնդրեմ 85-ամյա Ռոզա Մայրիկին մոտենալ բեմի կողքի հատված, իր դուստրը իրան է սպասում։ Սիրելի այլնակիցներ, նախորդ ելույթի սկզբում ցուցադրվեց այն նկարը, որտեղ արցախցի երեխան Հայաստանին ասում է, որ քո զավակն եմ։ Արցախից կապվեցին ու ասեցին, որ այդ փոքրիկը, որի անունը երևի թե ամենախորհրդանշականն է, Լուս է, տեսնելով իր նկարը, տեսնելով իր կոչը և տեսնելով մեզ, տանը ուղղակի ուրախությունից սկսել է ցատկոտել։ Ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ մեր